Գեղար ժողովրդական անսամբլն այս տարի մասնակցել է միանգամից մի քանի միջազգային ամենամյա փառատոնի՝ Նիդերլանդներում, Գերմանիայում, Ֆրանսիայում և Բելգիայում։ Եվրոպայում ներկայացնելով հայկական պարն ու երաժշտությունն, անսամբլը կարողացել է եվրոպացի հանդիսատեսի մոտ մեծ հետաքրքրություն առաջացնել։ Փառատոնի ձեռքբերումների և հաջողությունների մասին լրագրողների հետ հանդիպմանը խոսել են Գեղար ժողովրդական անսամբլի գեղարվեստական ղեկավար Ալբերտ Կիզիրյանը, պարուսուիչ Ժասմեն Ավաքյանը և մենապարուհի Արմինե Ահարոնյանը։ Գեղար ժողովրդական անսամբլը 4 եվրոպական երկրներում մասնակցել է ոչ միայն միջազգային ժողովրդական պարերի փառատոնին, այլև փողային նվագախմբի փառատոնին, որտեղ, ինչպես անսամբլի գեղարվեստական ղեկավարը նշեց, եվրոպացի հանդիսատեսի կողմից մեծ ուշադրության է արժանացել հատկապես դուդուկը։ 15 օր առաջ ենք վերադարձել, բայց արդեն զանգեր ունենք, արդեն խնդրակներ ունենք, որպեսզի անպայման ամառը նորից կարողանանք վերադառնանք որոշ երկրներից, արդեն նույնիսկ ճիշտ է բանավոր, բայց առաջարկություններ ունեն, ասենք իմիկուանից մեզ ռեզերվ են անում, որ մենք կարողանանք իրանց երկիր անպայման ամառը մտնենք նորից, ելույթներ ունենանք։ Չունենք պետական հովանավորություն, պետական ստատուս, կարգավիճակ, բայց միևնույն է, մեր բոլոր պարող պարուհիներն են, մեր երաժիշտներն են, բոլորը մասնագետներ են, կոնսերվատորիայի, թատերական ինստիտուտի, պարարվեստի ուսումնարանի շրջանավարտներ, որոնք առանց որևէ մի բարձադրության, պարզապես սիրելով կոլեկտիվը, իրենց մասնագիտությունը, գնահատելով ղեկավարի բեմադրությունների արժեքը, ուրեմն գալիս են ու մասնակցում։